Բարձր ցարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ փաստաբան Սուսաննա Սարգսյանին։ Բարձր Սուսաննա, շնորհակալ եմ, որ մեզ տաղավարում եք։ Բարձր ձեզ, շնորհակալ հրավերի համար։ Սուսաննա, փորձենք իրավական գնահատականը տալ, թե ինչ է կատարվում Հայաստանի սահմաններին, ինչ է կատարվում ներ քաղաքական կյանքում։ Ընդհանրապես քաոս է, քաոս չէ, պետք է լինի իշխանափոխություն, թե չպետք է լինի, բայց սկսենք նրանից, որ Ադրբեջանը փաստորեն հարձակվեց, այս հարձակումը իրականացավ, չի հայտարարվել ռազմական դրություն, սահմանային կոնֆլիկտ է, թե պատերազմ է, ինչպես եք որակում այս ամենը, եւ ընդհանրապես միջազգային արձագանքներին էլ ենք հետևում, եւ ինչպիսին է ձեր վերաբերմունքը։ Միանշանակ սկսեմ առաջին հարցությամբ, միանշանակ սա պատերազմը եւ ոչ թե սահմանային կոնֆլիկտ, առավել եւս մինչեւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սուվերեն տարածքի վերա հարցակումը, Ադրբեջանը բազմիցս ռազմատնչայտ հայտարարություններով է հանդես եկել գլխավոր իրենց ենթադրյալ ղեկավարի դեմքով, որ գրավելու է, հասնելու է մինչեւ Երևան, եւ այս ամենը, կարծում եմ, այս բոլոր հայտարարությունները բավարար ազդակներ էին, որպեսի Հայաստանի Հանրապետության ապաշնոր իշխանությունները կայուն եւ հաստատուն կերպով պատրաստվեին պատերազմի, քանի որ ես որպես քաղաքացի մի քանի անգամ հենց այս տաղավարից հայտնել եմ այն մտավախությունը, այն կարծիքը, որ պատերազմը դեռ չի ավարտվել Արցախի տարածքները հանձնելով, եւ շարունակվում է, այնքան է շարունակվելու, մինչեւ Արցախը ամբողջությամբ չստանա, մինչեւ Մեղրի Միջանցքը չէ, արդեն այստեղ մենք լավագույն կերպով դրսևորումներով տեսնում ենք, որ այստեղ Մեղրի Միջանցքի մասին չէ խոսքը, այլ Գորիսի, Սիսյանի, Սյունիքի տարածքների հանձնումը, Ջերմուկի հանձնումը, այսինքն այստեղ արդեն ուղիղ գործողությունները միտված են Հայաստանը գլխատելուն, այսինքն այն մեր փոքրիկ հատվածը, հա, անջատելուն Հայաստանից, որը որ շատ կարևոր եւ կենսական նշանակություն ունի Հայաստանի համար, այսինքն մաս-մաս ոչնչացնում են, փոկում են Հայաստանից պատառիկներով, եւ այն կարևոր պատառիկները, որը մեր համար շատ կարևոր է, եւ այս իրավիճակը գնահատել որպես սահմանային ընդհարումներ, բախումներ, սա առավել քան դիլետանտիզմի ժանրից է, կամ տեսնում եմ, բայց չեմ ուզում տեսնել, կարգախոսով կարող են առաջնորդվել այն մարդիկ, ովքեր սահմանային կոնֆլիկտ են սա գնահատում որպես, քանի որ մենք ունենք կորցված տարածքներ, մենք ունենք բազմաթիվ զոհեր, վիրավորներ, գերիներ, եւ փաստը նաեւ, որ այսօր արդեն Հայաստանի Հանրապետության գյուղեր, տարածաշրջաններ անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ, եւ մեր իշխանությունները, բարձր ղեկավարությունը, որը ճիշտ է, մեր համար այնքան էլ բարձր ղեկավարություն չէ, քանի որ Նիկոլ Փաշինյանը մեր գնահատմամբ ընդամենը վարչապետի աթոռը զավթած անձ է, որը քաշնազարի նման ինչ ուզում խոսում է առանց մտածելու, քանի որ նա մտածելու որևէ կարողություն չունի հայանպաստ առումով։ Մենք այդ հարցին այնքան ենք անդրադարձել, որ այսօր ամբողջ ազգը իր բնութագրը փոխել այս տարիների ընթացքում, ինչպես սկզբից հայտարարել եք, որ չեք վստահում այս նոր եկած իշխանությանը եւ հեղափոխությանը, այնպես էլ շարունակում եք մնալ նույն կարծիքին։ Այո, շարունակում եմ մնալ, քանի որ ոչինչ չի փոխվել, այն որ Նիկոլ Փաշինյանը ադրբեջանական ագենտ ասեմ, թուրքական լրտես ասեմ, ինչ ազգի անուն ասեմ, տար որևէ մեկի համար գաղտնիք չէ, ուղղակի մեր ազգի մեջ, հատկապես այն մարդկանց մեջ, ովքեր քիչ թե շատ ազգաբնակչության կողմից իրենց խոսքը ընդունում են, կարծես թե նայում են, չեն տեսնում, լսում են, բայց չեն ընկալում, քանի որ շատ լավ կհիշեք, եւ որ Նիկոլ Փաշինյանը ընտրվում էր վարչապետ, ազգային ժողով բերվեց հայկական ժամանակի հրապարակումներից մեկը, Լեռնային Ղարաբաղի այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի հարցի վերաբերյալ արտահայտած դիրքորոշումները, եւ ինձ համար առավել քան պարզ էր, որ 96-ից 98 թվականներին, այնուհետեւ այլ հրապարակումներում, հենց իր գրքում, երկրի այն կողմը գրքում կատարված հայտնած մտքերը արդեն խոսում են այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը, լինելով, եթե գա իշխանության, լինի երկրի ղեկավարը եւ որոշող մարմինը, տալու է ոչ միայն Արցախը, այլ նաեւ Հայաստանի Հանրապետությունն է հանձնելու Ադրբեջանին հոշոտման։ Սա պարզ էր դեռևս 96 թվականից, եւ դրա համար ես այսօր չեմ հասկանում այն մարդկանց, հատկապես այն մարդկանց, ովքեր Նիկոլ Փաշինյանին շատ լավ ճանաչել են, նրա ակտիվ պաշտպաններն էին, պահապաններն էին, չգիտեմ էլ ինչ անուն տամ դրանց,
այդ ամենը տեսել են։ Եվ փորձեցին դեռ այն ժամանակ 2018 թվականին այդ հրապարակումները որակել որպես fake, մոռանալով, որ fake հրապարակում 1996-ից 98 թվականներին գոյություն չուներ։ Դա 2000-ականներին շրջանառության մեջ դրված կատեգորիա է, fake հրապարակում, fake լուրեր, fake-եր եւ այլն եւ այլն։ Եվ այս կատեգորիան այսօր գոռում է Նիկոլ Դավաճան։ Ինձ համար, ես էլ եմ ձեր տաղավարից ասել, որ ինձ համար Նիկոլը Դավաճան չէ։ Քանի որ Նիկոլը չի եկել Հայաստանի համար ինչ-որ բան անելու, չի ընտրվել Հայաստանի Հանրապետության վարչապետ, որպեսի հայանպաստ որևէ քայլանի կամ Հայաստանը կամ Արցախը փրկի կամ պաշտպանի, նա եկել է կայուն ծրագրով, եւ եթե ասում ենք Դավաճան, պետք է հասկանանք ում է Դավաճանել։ Ասում են Ադրբեջանի գործակալ, ինձ համար այսօր արդեն, երբ որ վերլուծելով ամբողջա, քիչ թե շատ հայտնի հրապարակային տվյալները, ինձ համար գոյություն ունի մի ընդհանուր շղթա, Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա, Անգլիա, այլ կառույցներ միջազգային եւ Նիկոլ Փաշինյան, որը այս օղակի մի մասն է եւ նա փայլուն կերպով իրականացնում եւ սպասարկում է նրանց շահերը։ Այսօր հարց է, որ ասում են Ռուսաստանը դեմ է Նիկոլ Փաշինյանի գործելավոճին։ Այսօր արդյոք Նիկոլ Փաշինյանը իր գործելավոճով չի նպաստում, չի սպասարկում Ռուսաստանի շահերը։ Այսօր դիմել են Հապկին, երկրորդ կետով է դիմել, չորրորդ կետով է դիմել, քննարկվել, մերժվել է Հայաստանի Հանրապետության առաջարկը։ 13 ամսի 13-ի գիշերվանից 12:05 րոպեից ռմբակոծվում են Հայաստանի Հանրապետության գյուղերն ու քաղաքները։ Այդ թվականում քաղաքացիական ենթակառուցվածքները։ Ինչ պետք է աներ մեր ռազմական դաշնակիցը։ Ըստ Հայաստանի Հանրապետության հետ ունեցած պայմանագրերի համաձայն, ինչ պետք է աներ, պետք է նստեր նայեր, առավել եւս, որ 2020 թվականից խաղաղապահ առաքելություն է իրականացնում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերը։ Ինչի է լինում այնպես, որ Ռուսաստանը իր խաղաղապահ առաքելությունը իրականացնելով Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանի վրա կանգնած, ինչպես նաեւ Արցախի, պաշտպանվում է բացառապես Ադրբեջանի շահերը եւ ոչ Արցախի, ոչ էլ Հայաստանի։ Ինչպես է լինում, որ Հայաստանի դեմ սանձազերծած պատերազմը իր հայտարարություններով արդեն Ադրբեջանը արձանագրել է, որ հարցակվելու է եւ սա պատերազմ է, այսինքն բոլոր նախանշաններով եւ բոլոր հայտարարություններով սա պատերազմ է, գնահատվում է որպես սահմանային վեճ, կոնֆլիկտ։ Ինչն է պատճառը, ինչի մյուս երկրների դեպքում կարողանում է Ռուսաստանը ճիշտ գնահատականներ տալ եւ արագ, իսկ Հայաստանի եւ Արցախի դեպքում ոչ։ Կհիշեք Ռուսաստանի Դաշնության նախագահի Վլադիմիր Պուտինի վերջին հայտարարությունը, հարցի պատասխանը ազգերի ինքնորոշման միջազգային իրավունքի վերաբերյալ եւ պետությունների իրավունքների եւ պարտականությունների վերաբերյալ։ Նշեց բոլոր ինքնորոշված ազգերի խնդիրը, նշեց բոլորի անունը, բացառապես Արցախի։ Այնինչ սովետական միությունից դուրս գալուց Արցախը առաջինն է եղել, որ հայտարարել է ինքնորոշման իրավունքի մասին եւ պահանջել է իր անկախությունը։ Որևէ երկիր չի ճանաչել, այդ թվում Ռուսաստանը։ Եթե այստեղ խաղ կա, դեռ ինչի Հայաստանը չճանաչեց, որ մենք էլ ճանաչենք, որևէ մի երկիր պարտականություն չի գրում կամ ազգերի ինքնորոշման դեպքում հերթականություն չկա, թե որ երկիրը առաջինը կճանաչի, թող ճանաչեր։ Չուներ այդ իրավունքը, ուներ, բայց դրանից առաջ հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղը իր խոսքով մեզ համար Արցախը Ադրբեջանի մաս է եւ դա Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն է։ Եվ ինձ համար շատ պարզ է, ինչի է Վլադիմիր Պուտինը հարցազրույցներից մեկում ասում՝ «Դավայте ни вдаваться в историю», որովհետեւ պատմությունը Ռուսաստանի մոտ հիստերիայի աստիճանի ցնցումները առաջացնում, որովհետեւ պատմության իրական ոչ մի էջ Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախին վերաբերող ոչ մի օրինական փաստաթուղթ չի խոսում ռուս-ադրբեջանական, ռուս-թուրքական շահի մասին, համատեղ փոխկապակցված շահերի մասին, այլ խոսում է ընդդեմ այդ շահերի։ Եվ այսօր էլի բազմիցս եմ ասել, որ Հայաստանը չի հետևում իր պայմանագրերին, իր օրինական պայմանագրերը, իր օրինական պահանջները առաջ չի քաշում։
այդ է պատճառը, որ Հայաստանին այսօր որևէ մեկը լուրջ չի ընդունում, Հայաստանի վրա կարող են հարձակվել, Հայաստանի զինվորին կարող են սպանել և պատասխան չտալ, հայ գերիներին կարող են չվերադարձնել և պատասխան չտալ որևէ միջազգային աճանում, և դա դիտարկվի, որ նորմալ է, այն նույն ռուս գերիների կամ մի այլ ազգի գերիների մասին նման մոտեցում չենք տեսնի, կամ տարածքային ամբողջականության հարցի բարձրացման դեպքում կամ խախտման դեպքում նման անտարբեր վերաբերմունքի մենք չենք կարող չենք հանդիպի, և ինձ համար խիստ զարմանալի է, որ դեռ կան հայեր, որ պատրաստ են որևէ երկրի կոշիկի ներբանը համբուրել, ես չեմ կարողանում հասկանալ, այո, եթե վերցնենք փաստաթղթերով, Ռուսաստանը Հայաստանի միակ ռազմական դաշնակիցն է այս պահի դրությամբ, բայց երբ ենք հասկանալու, որ Հայաստանն է իր միակ ռազմական դաշնակիցը, որ մեր ռազմական դաշնակիցը մենք ինքներս ենք, մեր հայ զինվորն է, մենք ուրիշ դաշնակից չունենք, տեսեք, երբ որ խոսում ենք, վիճում ենք, հա, բանավեճ կարամ որակեն, բայց դա ընդհանրապես բանավեճի նման չի լինում, ասում են, ռուսը միշտ փրկել է հային, եկեք խորանանք այդ նույն փրկության մեջ, էլի, ակունքների մեջ, երբ է փրկել, 1905 թիվ Շուշիի դեպքերը, եկեք գնանք, հա, միջև Եղեռնի հասնելը, ինչ էին անում կազակները, կանգնած նայում էին, թե թուրքերը ոնց են անզեն հայերին կոտորում, ոչինչ չէին անում, այսօր 1990-ական թվականներից ռուսը նույն բանն է անում, որով է մակ մոռացել է կալցո օպերացիան, թող ասեն սովետական կազմի մեջ էր, ինչ ուզում են ասեն, առավել ևս, որ Սովետ Միության կազմի մեջ էին, ինչի պետք է Ադրբեջանի համար իրականացվեր կալցո օպերացիան ընդեմ Հայաստանի հայ ժողովրդի, որտեղ է այդ սահմանագիծը, որ որոշվում է, թե որ ազգի կողմը պետք է բռնել, այսինքն Ռուսաստանը պարբերաբար առաջնորդվել է, բոլոր պետությունները առաջնորդվում են իրենց շահերով, և մենք առաջնորդվում ենք մեր ազգը, մեր իշխանությունները պարբերաբար առաջնորդվել են նույնպես Ռուսաստանի շահերով, սպասարկենք Ռուսաստանի շահը, որ մեզ չհարված են, որ մեզ լավ են վերջին կետին, և որ դանակը կհասնի ոսկորին, գան իբր օգնության, Ռուսաստանը և ընդհանրապես աշխարհում ոչ մի պետություն Հայաստանին չի օգնելու այնքան, որ Հայաստանը կարողանա գլուխ բարձրացնի, և չի օգնելու այն ժամանակ, եւ որ դա Հայաստանին է պետք, օգնության են հասնելու այն ժամանակ, եւ որ կմնա Հայաստանից այնքան, որքան իրենց է պետք, այդ պահի դրությամբ, այսինքն ունի ռազմաբազա, այսօր իմ գնահատմամբ Ռուսաստանին Գյումրին էլ է բավարար որպես Հայաստանի սուվերեն տարածք, եւ առհասարակ նայենք Ռուսաստանի տեսանկյունից, ռուսի համար ինչ տարբերություն իր ատոմակայանը, իր այս գործարանը, այն գործարանը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում է, թե Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքում, միևնույն է, ինքը ոչ Թուրքիայի, ոչ Ադրբեջանի համար որևէ խնդիր չունի, նրանց հետ շահերի բախում չկա, նրանց շահերը բիզնես շահերն են, անձնական շահերն են, և այդ շահերը համընկնում են, մեր շահերը իրենցի հետ չի համընկնում, իրենց շահերը մերինի հետ չի համընկնում, գնանք միջազգային պայմանագրերը, ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական, ռուս-հայկական, եթե օբյեկտիվ և բաց աչքերով ուսումնասիրենք այս պայմանագրերը, այս պայմանագրերը միմյանց հետ ուղիղ հակասության մեջ են, մի պետություն եղբայրության պայմանագիր է կնքում 3 թշնամի պետությունների հետ, այսինքն 2 բարեկամ և 1 թշնամի, համատեղ թշնամի ունեցող պետության հետ, ում շահերը պետք է պաշտպանի առաջինը, բնականաբար այն պետությունների շահերը, որտեղ ինքը առավելագույն շահ ունի, իսկ Հայաստանում նորից եմ ասում, Ռուսաստանի համար որևէ տարբերություն չկա իր անշարժ գույքը որ պետության տարածքում է, առավել ևս Ադրբեջանը շատ լավ գիտենք Ռուսաստանի ծնած ֆեյք երկիրն է, պետությունն է, որ երբ ուզի, որ կոմ ուզի, կթեքի, ինչ խնդիրը, խնդիրը մերն է, և այսօր մենք պետք է հասկանանք, մենք անցնում ենք ինքնապաշտպանության, մենք ինքներս մեր ռազմական դաշնակիցն ենք, թե ոչ, և սրան նրա ոտքը համբուրելով, այս պետության, այն պետության կամ այս միջազգային կառույցի, այն միջազգային կառույցի հայտարարություններին սպասելով, մենք ոչինչի չենք հասնելու, մեր երեխեքը 18-20 տարեկան կոտորվելու են սահմանին, գերի են ընկնելու, նորից 20 թվականի նման մեր գերիների հարցը մնալու է օդից արկախված, որովհետև մեզ այսօր պետք է 94 թվականի հրադադարի պայմանագիր,
վերապահումով 94 թվականի, քանի որ ես իմ անհամաձայնությունը հայտնել եմ այդ համաձայնագրի հետ, օկուպացված տարածքներ անվան կարգավիճակը տալու հետ կապված։ Մենք ինքներս պետք է հասնենք նրան, որ ամբողջ աշխարհը կանգնացնի ոչ թե Ադրբեջանին, այլ Հայաստանին։ Հիմա կասեն, մենք խեղճ ենք, մենք քիչ ենք, մենք տկար ենք, միջոց չունենք։ Ունենք մենք միջոցներ։ Ընդամենը այդ միջոցները պետք է օգտագործվեն նպատակային ըստ նշանակության։ Այսօր Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությունը ուղիղ հարվածի տակ է։ Այսինքն, ժողովուրդը պետք է իր ձեռքը վերցնի, իր երկրի պաշտպանությունը անցնի ինքնապաշտպանության, ոչ թե հավաքվենք հրապարակում, բողոքեն, զենք չեն տալիս։ Բա հիմա հարց տամ այն գործ տվող մասային, ով են քիչ թե շատ կրվող տղաների զենքերի տեղը մատնում էր, իբր թե լավ գործ է անում Նիկոլի համար, իրականում ցույց են տալիս, որ ազգի համար են անում, բայց իմ համար այսօր դա ուղիղ Նիկոլին նպաստ գործողությունը, որ գնան ազգային անվտանգությունը արգրավի, այսօր էլ բողոքում եք զենք չեն տալիս, ում տան այն մարդուն, որ կրվող տղու ձեռից զենք ախալել տվել, ում բաժանեն։ Իսկ ով է ուզում այդ զենքը վերցնի։ Լավ, հավաքվեցինք, ես այնտեղ տեսա դեպքեր, որ այո, անցած ուղի ունեն, պատերազմ են անցել, ամեն ինչ անցել են եւ կարող են ինչ-որ բան անել, բայց կանգնել ասել, որ մեզ զենք չեն տալիս, այդ զենքի տեղը դուք չգիտեք, հավաքվել եք հրապարակում զենք են բաժանում, կամ Նիկոլ Փաշինյանը արդեն 2 օր է կառավարական շենքում է, բացի կառավարության նիստերի այդ ժամանակահատվածում, բայց նիստի ժամանակ հավաքվեք, հավաքվեք, թույլ մի տվեք կառավարության շենք, ինչի գիշերը ժամը 9-ին կամ չգիտեմ երբ։ Կամ երևույթը հարց ու պատասխանի ժամանակ ընդդիմությունը ինչու՞ չի ազգային ժողովում, որպես իր հարցերը կարողանա ուղղել Նիկոլ Փաշինյանին։ Ես չեմ հասկանում նրանք ունենային հարցեր նրան ուղղելու եւ որոշակի պատասխաններ ակնկալելու։ Տեսեք, այն որ ընդդիմությունը սպառել է իրեն եւ այսինքն չենք էլ ունեցել, որ սպառեր, դա բոլորիս համար պարզ է։ Այն որ այդ ընդդիմությունը նույն Նիկոլ Փաշինյանի կցորդն է, դա էլ է պարզ։ Հիմա թե միասին են նույն ծրագիրը իրականացնում, թե նրանք էլ ուրիշ տեղից են սնվում այդ ծրագրին չխոչընդոտելու համար, դա էլ այլ խնդիր է։ Դե մենք չենք կարող այսօր այնպիսի հայտարարություններ անել, որի փաստը չունենք։ Համենայն դեպս ես նման բան չեմ անի, բայց որ գործողությունները ցույց են տալիս, որ սա մի ընդհանուր մեխանիզմ է գործում, ինձ համար կասկած չկա, ով ինչ դիրքորոշում ունի։ Այսինքն ազգային ժողովի ներսում եւ դրսում եւ ակցիա կազմակերպողները ըստ ձեզ դրանք բոլորը մեկ կառույց են եւ դրանք իրականացում են տարբեր օջախներում ինչ որ տիպի գործողություններ, որպեսզի հանրությանը համոզեն, որ տեսեք, ավելի շատ ոչ թե համոզում են, այլ հանրությանը բորբոքում են։ Այսօր հանրությունը կարիք ունի ուղղորդման, ոչ թե հավաքվենք, բղավենք, ինչ որ կոչեր անենք ու գնանք։ Հանրությունը, երեք, եթե դուք նկատել եք հրապարակում Բաղրամյան պողոտայում հավաքված այն բորբոքված մասան, հա, ներկայացուցիչներին ազգի, որ ասում են, ասեք ինչ անենք։ Մենք գիտենք Նիկոլո ովա, մենք գիտենք նա ովա, այսօր այնքան է դա ասվել, որ բոլորս գիտենք, լավ, նորից կրկնեցինք, նորից հավաքվեցինք, հիմա էլ հրապարակներում բամբասեցինք, հետո քայլը ո՞րն է։ Իմ կարծիքով պետք է ոչ թե հավաքվեին, հանրահավաքանային, այլ պետք է հայ ժողովուրդը համախմբվեր, հավաքվեին այն մարդիկ, կենտրոնանային, կլիներ կառավարության շենքի դիմաց, կլիներ Բաղրամյան պողոտայում, ինձ համար ավելի նախատեսելի կլիներ Գենշտաբի մոտ կամ պաշտպանության նախարարության մոտ, պահանջեին հավաքագրել, անդամագրել այդ աշխարազորկը կոչեն, կամավորական ջոկատներ կոչեն, ինչ անուն ուզում են տան, մարդկանց անվանական անունները գրեին անձնագրային տվյալներով, զենքերը բաժանեին, հրամանատարական կազմից մարդկանց դնեին, այնպիսի մարդկանց, ովքեր իրենց հրամանատարությամբ գտնվող ջոկատները չեն թողելու փախնել, ու ուղղորդվեին սահման։ Ասում են, չեն թողում գնանք սահման։ Սուսանա, այս հարցի հետ կապված ես մի մեջբերում անեմ, ձեզանից առաջ ես հաղորդում անցկացրեցի գնդապետ Ալեքսան Մինասյանի հետ։ Գնդապետը հետևյալ հայտարարություն արեց, որ կամավորներին, եթե այսօր զենք չեն տալիս եւ թույլ չեն տալիս գնալու սահման, դա 44-րդ պատերազմից հետո մենք դասեր ենք քաղել եւ դա ճիշտ է։ Պետք է գնան այն կամավորները, որոնք այստեղ ինչ որ բան սովորել են, եւ ինչպես ինքն ասում, մաղեն ջոկատները նոր ուղարկեն, որպեսզի նրանք մսաղացի բաժին չդառնան։
Գուցե հենց այս տրամաբանությամբ են այս անգամ։ Տեսեք, շատ ճիշտ տրամաբանություն է, բայց մենք 44-օրյա պատերազմից հետո բավականին անհատներ ունենք, որոնք, ոնց ասեմ, ծածուկ չեն գործում։ Հավաքագրել են մարդկանց, պարապմունքներ են անցկացրել, զենքի հետ վարվելակերպ ունեն, մարտական գործողություն ունեն։ Նրանք ովքեր մի մոռացեք, որ պայմանագրայիններին ինչպես կրճատեցին։ Այդ պայմանագրայինների գերակշռող մասը այսօր անգործ տանը նստած է։ Նրանք և սահման են պաշտպանել, և անցածուղի ունեն, թող զորակոչեն այդ պայմանագրայիններին։ Այսօր դեռ կամավորության հիմունքներով, բայց մարդիկ կան, որ այդ 44-օրյա պատերազմը անցել են և ունեն որոշակի մարտական գործողությունների հմտություններ և ցանկություն ունեն գնան մասնակցելու, թող ախր մենք ունենք բազա, տվյալների բազա, որով շատ արագ կարող են կողմնորոշվել, թե առաջնահերթությամբ ում կարելի է տանել և որևէ բան չկատարելը, որևէ, տեսեք, Եռամսյա հավաքների համար մարդկանց սկսեցին քաշքշել, դատել, քրեական գործեր հարուցել, ահաբեկել, որ եթե չմասնակցեք, քրեական գործ կհարուցվի, դա Եռամսյա հավաքներն է։ Ինչ վատ Եռամսյա հավաքի առիթը։ Երկրի պաշտպանությունից, անվտանգությունից լուրջ, ինչ խնդիր կարող է լինել։ Դուք ոնց եք պատկերացնում Սյունիք, Գորիս, Կապան, այս Ջերմուկ, այս մեր այն տարածքներն են, որը Հայաստանի սնող տարածքներն են։ Ֆինանսական տարածքներ են, նույնիսկ կարելի դա, ասել։ Դա մեր հարստությունն է, բացի են, որ դա անվտանգությունն է, դա մեր հարստությունն է։ Ակունքները տվեցիր թուրքերին, ադրբեջանցիներին, նա տվեցիր, հիմա այդ հարստությունը տալիս ես, այսինքն նաև Հայաստանը օկուպացնում է հերիք չէ, նաև տնտեսապես է ճնշում Հայաստանին։ Սա արդեն, ես չգիտեմ, էլ ինչ պետք է անի, որ մենք հասկանանք, տեսեք, այսօր մեկը ասում է ռազմական Սահմանադրության 119 հոդվածի համաձայն, երբ որ Ադրբեջանը զորքեր էր կուտակում և զինտեխնիկա Հայաստանի Հանրապետության սահմանին, Հայաստանի Հանրապետության քթի տակ, նա արդեն կարող էր հայտարարել ռազմական դրություն, լավ չհայտարարեց։ Եվ որ հարված ռմբակոծվեց արդեն Ջերմուկի մյուս քաղաքների զորամասերն ու դիրքերը, դա արդեն բավարար պատճառ էր ռազմական դրություն և աշխարհազոր հայտարարելու համար։ Այն, որ Ջերմուկի մանկապարտեզները արդեն այդ գիշերվա վիճակով, ցերեկվա վիճակով ռմբակոծվում են, այսինքն քաղաքացիական ենթակառուցվածքներին անցան, բնակելի տարածություններին անցան, արդեն ռազմական դրություն հայտարարել, կարելի ասել, արդեն ուշացված էր։ Մի քանի ժամ առաջ պետք է հայտարարված լիներ։ Ռազմական դրություն չի հայտարարվում։ Լավ, ասում են անվստահություն հայտնենք, համ ասում են ռազմական դրություն հայտարարենք։ Մի հատ ես չեմ հասկանում, այս ազգը կողմնորոշվելու հակում ունենալու է, թե չէ։ Ռազմական դրություն հայտարարելու ժամանակ վարչապետին չես կարող անվստահություն հայտնել։ Սահմանադրությունն է ասում, ես չեմ ասում։ Հիմա դուք ի՞նչ եք ուզում, կամ 13-ի գիշերմանից ի՞նչ եք մտածում, սպասում եք, որ ի՞նչ լինի, որ Ադրբեջանը Իրան նախընտրած տարածքները զավթի, հետո համաձայնագիր կնքեն հրադադարի վերաբերյալ, հաշտության կամ չգիտեմ խաղաղության ի՞նչ անուն կդնեն այս անգամ, այդ կապիտուլյացիոն ակտին չեմ կարող ասել, սրանց մտքի թռիչքը որ կգնա, սպասում եք իր ցանկալի տարածքները վերցնի, որ հետո էլ ասեք, դե իրա վերահսկողության տակա, ով որտեղ կանգնած էր, այդտեղ պետք է կանգնի Արցախի նման, թե պետք է այդ զավթած տարածքները հետ ստանալու համար այս անգամ էլ Ստեփանակերտը հասնենք։ Այսինքն հրապարակում այդ հավաքված մարդիկ սպասում են, որ Փաշինյանը ոչ թե իրականում դուրս են եկել պայքարի, այլ սպասում են, որպեսզի Փաշինյանը հանձնի այդ տարածքները։ Տեսեք, հրապարակում և Բաղրամյան պողոտան, նաև մեր քաղաքների այլ հա, քաղաքների հրապարակներում հավաքված մարդիկ, ըստ էության ես կարող եմ ասել մոլորության մեջ են, որովհետև մարդիկ ունեն իրական ղեկավարի առաջնորդի կարիք, իրենք ուզում են մի բան անեն, բայց ամեն մարդ չի կարող այդ ինֆորմացիան հավաքել, մարսել և հասկանալ ինչ կարող է անել։ Այս մարդկանց ուղակի ուզում եք ասեք օգտագործում են, ուզում եք ասեք այս մարդկանց մոլորությունն ու խուճապը իշա իրենց են օգտագործում, բայց որ այսօր շատ քաղաքական գործիչներ, ովքեր որ կան, ովքեր էլ որ ծպտված են գործում են բացառապես իրենց շահերի, իրենց քաղաքական դիվիդենտներ հավաքելու մոլուցքով տարված, ինձ համար դա որևէ հարցի կամ կասկածի տեղիք չի տալիս։ Տեսեք, ես քիչ առաջ ասեցի, չէ, իրենց անձնական շահերով առաջնորդվելով, անձնական ամբիցիաներով սկսեցին սրան նրա վրա մատնություն կատարել, գործ տալ,
Այդ բառից ես չեմ խուսափի, թե ով որտեղ զենք ունի, զենքի պահեսներ կամ հիմա որտեղ էր պահած, դա չենք քննարկում։ Այս պետության մեջ կռվող, մարտնչող մարդը, երկրի անվտանգության համար կյանք տվող մարդը, որտեղ էլ պահի արդարացված է։ Որտեղ էլ պահի ինձ համար արդարացված է։ Ինչի համար։ Խաղաղ պայմաններում ես այլ ձև կգնահատեի, բայց եթե որ երկիրդ վտանգի առաջ է, դու նստես, երկրորդական հարցերի մասին խոսես, կամ ընդհանրապես այնպիսի հայտարարություններ անես, որ ավելի է իրավիճակը խճճում, սրանից ավել դավաճանություն է լինում։ Ով ինչ է ուզում, մեկը ուզում է իշխանություն կամ, մեկը ուզում է իր ատելությունը, իր մաղձը դուրս թափի և հոգեպես բավարարված իրան զգա, բայց այս իրավիճակում ում է հետաքրքիր Հայաստանի Հանրապետությանը, իմ ազգային անվտանգությանը հետաքրքիրա, դու ինչ որ անհատ, ում է ատում, ում հետ ինչ անձնական խնդիր ունի, ինչ կոնֆլիկտ ունի, հարգելիներս դուրս եկեք, գնացեք մի հատ ամայի վայր, ձեր կոնֆլիկտները լուծեք իրար մեջ, իրար հեր կասեք, մեր կասեք, իրար վրա կկրակեք, ինչ ուզում եք արեք, երկրի այս խառնաշփոթ վիճակի մեջ, բերել մի հատ էլ ձեր մաղձը թափել ժողովրդի վրա, ավելի բորբոքել, ավելի իրավիճակը սրել և խճճել, դա անթույլատրելի եմ համարում։ Ամբողջ ոստիկանական գնայի, բա կառավարությունից պահանջեք, թող այդ ամբողջ ոստիկանական վաշտերը ուղի սահման, թող երեխաներին, այդ 18-20 տարեկան, 2 ամսվա ծառայողին տարել ես, կանգնացրել ես ռմբակոծման տակ, ԱԹՍ-ների տակ, նրանց տակ կանգնացրա, թող այն ՊՊՍ-ի աշխատողները, որ գյուղից եկել են քաղաք, քաղաքում մի հատ նորմալ մեքենա են տենում, կապաճշան նման հարցակվում են վրեն, այդ դրանց տարեք թող հարցակվեն թուրքի վրա, իսկական հարցակվող ջոկատներ են, թող գնան, վերցրեք տարեք, պարապել եք, երամսյա հավաքներ եք արել, կրակել եք սովորել, չգիտեմ ինչաներներ եք սովորել, հավաքեք տարեք, այդ երեխեքին հետ քաշեք, սա պետք է լինի պահանջը, պետք է պահանջը լինի, մոբիլիզացրեք ուժեր, այն ջոկատները հավաքվեք իրար վրա, գնացեք պաշտպանության նախարարության շենքի առաջ, եթե չգիտեք ձևը, դրա ձևը կա, նայեք և տեսեք, այ որ բերանները փակեն, կհասցնեն նաև մտածել, իսկ մտածելու համար մի երկու տող կարդալա պետք, ժամանակա պետք, այ որ քիչ խառնաշփոթ առաջացնեն, նաև կհասցնեն մտածել, եթե ցանկություն ունենան։ Սուսանա, եթե համփոփենք այս մեր փոքրիկ հարցազրույցը, այս մեր փոքրիկ զրույցը, պաստորեն այն մարդիկ, ովքեր դուրս են գալիս փողոց և ինչ-որ պահանջներ են ներկայացնում, ըստ ձեզ թե պահանջները և պահանջները այդ արտահայտելու տեղն ու վայրը ճիշտ չէ ընտրված այս պահի դրությամբ։ Ես կարծում եմ, որ այո, այս պահի դրությամբ պահանջներն ու և պահանջներ ներկայացնելու ձևաչափը, ֆորմատը և վայրը ճիշտ չի ընտրված։ Մենք այս պահին ոչ թե պետք է հավաքվենք հրապարակում և նշենք սրանցական, նրանցական, գնացեք ես կոմ, ով ինչ չի ուզում գնայնքոմ, ով նրան չի ուզում գնայնքոմ, այս պահին ազգը պառակտելու, ևս մեկ անգամ պառակտելու կամ այդ անջրպետը խորացնելու ժամանակն է, այս պահին համախմբվելու ժամանակն է, մի հատ էլ 44-օրյա պատերազմի նման հավաքվեն գնան այնտեղ, այնտեղ սկսեն իրար քաղաքական հարցեր պարզել, հա, իրար կոտորել, ոչ, այս պահին մենք մի խնդիր ունենք, և մենք ունենք մի թշնամի, դա մենակ ասելով չի, նաև քայլելով է, եթե ես ասում եմ, մենք ունենք մի թշնամի ու հաջորդ պահին ես ձեզ անվանում եմ Քոչարյանական, դու գնա Քոչարյանա մոտ, կներեք իհարկե, որ ձեր վրա եմ բերում օրինակը, նրան դու գնա նրա մոտ, դա չի լինում համախմբում, դա լինում է պառակտում։ Ես ասում եմ, հավաքեք ջոկատներ, ինքներդ ձեր հետ հաշտվեք ու հասկացեք, որ մեկը քիչ համարձակ է, մեկը ավել համարձակ է, համախմբվեք, կազմեք ինքնապաշտպանական ջոկատներ, անդամագրվեք օրինական կարգով, ցուցակով, ամեն ինչով, պահանջեք, որ այդ ջոկատներին տանձենք, պետք է թող պաշտպանության նախարարը հրամանատար նշանակի, բայց այն հրամանատարական կազմից, ովքեր չեն դավաճանելու իրենց հրամանատարության կարտակ գտնվող զինվորին։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, այսօր այսքանով ավարտենք, ասելիքները բավականին շատ է, բայց մեր ժամանակը արդեն մոտեցավ ավարտին, հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում նորից կհանդիպենք։ Հայելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հիշեցնեմ, որ մեր տաղավարում էր փաստաբան Սուսանա Սարգսյանը, հետևենք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։